Այս հենց ներկայացնում եմ մի քաղաքական ուժին, որը ձեզ հետ չի ցանկանում համագործակցել, և ես հիմա կբացատրեմ թե ինչու։ Այդ դուք այսքան խոսում եք մրցակցության հավասարության մասին, օրենքի մասին, խոսում եք մենաշնորհների դեմ պայքարի մասին, բայց ես ոնց կարող եմ այդ ամեն ինչին հավատալ, իսկ ավետարանի մենք գիտենք, որ ավելի շուտ պետք է հավատալ քայլերին, գործերին, ոչ թե խոսքերին։ Եթե դուք հենց ձեր առաջին քայլերով հերքում եք ձեր ասածը, ես նկատի ունեմ օրինակի համար Գագիկ Խաչատրյանին սուպեր նախարար նշանակելու ձեր քայլը։ Դուք նշանակել եք նախարար մի մարդ, որը համաձայն հետք օնլայն շատ հեղինակավոր հետազոտական լրատվամիջոցի ունի, նրան է պատկանում Եղվարդից Երևան եկող 269 համարի երթուղին և անի տաքսի ծառայությունը, ինչպես նաև տարբեր ապրանքների ներկրումներով զբաղվող Ապերոն և Չիմեկ ընկերությունները։ Նա ստեղծել է Յուկոմը, նա այն մենաշնորների հեղինակներից մեկ է, որը տարածվում է օպտիկական մալուխի ներկրման վրա։ Ինքը ունի շատ հստակ բիզնեսի շահեր, հետարկություններ, և այդ մարդում դուք տալիս եք և հարկային, և մաքսային, և ֆինանսական ամբողջ համակարգը, սարքում եք իրեն մի սուպեր նախարար, և ուզում եք, որ մենք հավատանք, որ չկա շահերի բախում, չկա իշխանության չարաշահում, չկա հովանավորչություն, չկա որոշակի մարդկանց համար, հենց պաշտոնյաների համար հարստություններ դիզելու, այդ առավելություններ ստեղծելու միտում։ Ես ոնց հավատանք, ես քայլերից հետո, ես հենց ուզում եմ հասկանամ, իհարկե օրինակները շատ շատ են, և իսկ ելույթում դեռ կընդարձակեմ այս ցուցակը, բայց ինձ հետաքրքիր է, եթե դուք այսպեսի քայլեր եք անում հենց սկզբից, մենք ոնց կարող ենք հավատալ ձեր հրճակված նպատակների անկեղծությանը։ Պարոն Զուրաբյան, հավատալ չհավատալը ձեր գործն է, բայց դու դատապարտված եք հավատալը, ասեմ ինչու։ Որովհետև ինչ որ ես ասում եմ, դա մենք անելու ենք, ես առաջարկում եմ, որ դա անենք բոլորս միասին, եթե դուք հրաժարվում եք, դա ձեր գործն է, բայց ես համոզված եմ, որ այս դարիճում նստած են քաղաքական ուժեր, որոնք կհամաձայնվում են յուրաքանչյուր լավ նախաձեռնության աջակցելու։ Իսկ մեր ասածները լրիվ ամեն ինչ գոնե մենք անել ենք, որպեսզի ունենա արդյունք։ Ինչ վերաբերում է Գագիկ Խաչատրյանին, Գագիկ Խաչատրյանը շատ պրոֆեսիոնալ պաշտոնյա է, և այս տարիների ընթացքում ինքը այդ համակարգը, պետական եկամուտների համակարգը շատ, ուրեմն, զարգացնելու առումով շատ մեծ ներդրում է ունեցել անձնական։ Ցավոք սրտի մեր երկրում դեռ անձնական, մարդու անձնականը գործում է, այնպես չունենք մենք այնպիսի համակարգեր դրած, մեխանիզմներ, որ անձից քիչ բան կախված լինի, ցավոք սրտի եմ ասում դա, բայց մենք հասնելու ենք դրան, և այսօր տարբեր երկրներ գալիս են ուսումնասիրելու, և նամակներ եմ ստացել Ղազախստանից, մի քանի երկրներից, որ առաջարկում են վարչապետներից, որ հնարավորություն ստեղծել, որպիսի գան այս համակարգը, որ ներդրված էր մեր պետական եկամուտների կոմիտեի այսօրվա ֆինանսերի նախարարությունում, փորձի ուսումնասիրության։ Իսկ ինչ վերաբերում է գործարարությամբ, չգիտեմ, օգտվելով իրազորությունից, ես ասել եմ, ես մեկ անգամ էլ ասում եմ հիմա, կլինի Աբրամյան Հովիկը, կլինի Խաչատրյան Գագիկը, Դավիթ Հարությունյան, չգիտեմ, Արմեն Գևորգյան, բոլորը պետք է հասկանան, որ այս նշանակումից հետո իրանք իրավունք չունեն որևէ արտոնությունից օգտվելու։ Ես ասել եմ, դա մինչև նշանակում է իրենց, մինչև առաջարկել է Հանրապետության նախագահին, որ պետք է նշանակային այդ պաշտոնում, եթե պետք է գան նշանակվեն, հետո շարունակեն, ազատվելու են գնան, եթե այդպիսի ցանկություն ունեն, խնդրեմ, անփոխարինելի մարդ չկա ինձանից սկսած, և ես ուզում եմ հստակ նորից ասել, որևէ մեկը, եթե ես համոզվեցի, որ նման գործառույթներով է զբաղվում պաշտոնյան նախարար, ունենք կոչելու են իրենց պաշտոնը։ Իսկ ինչ վերաբերում է հետքի և չգիտեմ և այլ մամուլի անունները, որ մենք փորձում ենք շեշտադրել, նույն հետքը չէր խոսում բանի մասին, նախկին վարչապետի օֆշորի մասին, բայց մի հիմնավորում չունեցանք, մի իրավական հետևանք չունեցանք, մի կարծիք չեղա, որ իրոք այս ես էլ չգիտեմ, մինչև այդ օֆշորը իրոք այդ կար թե չկար, եթե գազի մարդը գիտի այդ մասին, թող ասի իմանանք, ես բան չունեմ ասելու։ Հիմա իմ խնդիրն ինչու՞մն է, ես նորից ուզում եմ ասել, պարոն Զուրաբյան, ես հասկանում եմ, որ դու չեք ուզում, որ մենք կայանանք, դա ձեր շահերից չի բխում, և կարծես թե ձեր քաղաքարտերը խառնես,
որ հարաբերական նախագահի նշանակեց վարչապետ։ Ես հասկանում եմ, դա ամեն ինչ եւս բռնումով եմ մոտենում, ձեզ ասեմ։ Բայց մենք աշխատելու ենք, ինչքան էլ դուք ուզենաք, չուզենաք, աշխատելու ենք լավ բանանալիս երկրի համար, այս ժողովրդի համար, իշեք։ Եվ ակնկալում ենք ձեր աջակցությունը։ Եթե ուզում եք օգնեք մեզ, ունեք պատասխանատվություն ժողովրդի նկատմամբ ձեր ընտրողների, որ միանաք մեզ օգնեք։ Խնդրեմ, առաջարկում եմ, խնդրում եմ, եկեք միասին աշխատենք, վատ բան կանենք, մեզ քննադատեք, փնովեք, ինչ ուզում եք ասեք, եթե վատ բան կանենք, բայց նորից եմ ուզում կրկնել, աշխատելու ենք վատ բաներ չանել, միայն լավ բաներ անել։ Շուտ ավարտեմ, որ ավարտեք ձեր հարցը, համեցեք։ Արձագանքի համար Լևոն Զուրաբյան։ Ուրեմն նախ ես ինչպես հասկացա, Տիգրան Սարգսյանի գործով դուք արդեն դատավճիռը ընդունել եք։ Արդեն վճիռը ունեք։ Դե եթե չեք ընդունել, ուրեմն դրանով չի հերքվում հետ խորհրդանի։ Կներեք իմ ժամանակն, մի բացեցրեք։ Եվ երկրորդը, դուք այնքան գովեցիք Գագիկ Խաչատրյանի պրոֆեսիոնալ հմտությունները եւ կարողությունները, որից մոտ տպավորություն ստեղծվեց, որ եթե մարդ պրոֆեսիոնալ է, հմտություններ ունի, ինտելեկտ, չգիտեմ ինչ, դա արդեն իրեն ազատում է սահմանադրության պահանջներից եւ պարտավորություններից։ Այսինքն իրականում դուք ձեր հենց ելույթով օրինականացրեցիք, այն դրույթը, որ մարդը կարող է միաժամանակ զբաղվել բիզնեսով եւ լինել նախարար կամ պատգամավոր։ Իսկ եթե ձեր ասածը այն է, որ սրանից հետո չեն զբաղվելու, այդ ի՞նչ է նշանակում, որ են անցած հանցագործությունները ներում ենք, գնաց, ժրվեց, անցավ։ Դուք ոչ դատախազ եք, ոչ դատավոր եք, մարդկանց մի ասեք, հանցագործություններ, անմիտ։ Պարոն վարչապետ, կներեք, պրովոկացիաները ընդմիջումից հետո, մեկ ժամ ընդմիջում։